Մի քանի օրից Երևան հասնելու տոմսը ձեռքին եւ Բաքվի իր տուն վերադառնալու ճանապարհին Ստեփան Մելքումյանը դարձավ ադրբեջանական վայրագության առաջին զոհերից մեկը։ Տուժողի եւ ականատեսի նրա պատմությունը սկսվել է քաղաքային տրանսպորտում եւ բոլորի աչքի առաջ։ В автобус заскочило человек 10 вот. Автобус բարձրացավ 10 մարդ, սկսեցին ստուգել բոլորի անձնագրերը։ Իմը հայկական էր, վազեցի դեպի հետևի դուռը, հասան ինձ, ոտքով խփեցին դեմքիս։ Տեսնում եք, աչքս տարբերվում է, վնասված է, դեմքիս ոսկորն էր կոտրվել։ Մելքումյանը դեմքի արնահոսող վերքով կարողացել է փախչել առաջին խմբից, սակայն հաջորդ փողոցում նրա դիմաց նոր խումբ է դուրս եկել։ Արյունը մատնել է հայ լինելը քաղաքում, հայերի որսեր սկսվել 27 տարի առաջ, այսօր է Լենինի հրապարակում հավաքված հազարավոր ադրբեջանցիներ երեկոյան ժամը 5-ից բաժանվել էին խմբերի, վանկարկում էին Բաքուն առանց հայերի։ Моего двоюродного брата избили в трамвае. Իմ զարմիկին ծեծել են տրամվայում, նրա ձեռքերը կապել են վեր բարձրացրել ու մի քանի հոգով սկսել են հարվածներ հասցնել։ Կիսամեռ վիճակում էր։ Նույն օրը զանգահարել են Բաղդասարովներին եւ զգուշացրել, գիշերը գալու են նրանց սպանելու։ Անի пришли. Նրանք եկան, 5 մարդ դուրը չկարողացան բացել եւ սկսեցին քարերով կոտրել մեր ապակիները։ Կացնով կոտրեցին դուրը, ներս մտան, օղերս քաշեցին ականջներիցս պոկելու։ Մայրս պաշտպանեց ինձ, նրանք հարցակվեցին մորս վրա։ 20-րդ դարի Բաքվում սա հայերի 3-րդ ջարդն էր ներխորհրդային եւ ներադրբեջանական քաղաքական պայքարի ֆոնին ամբողջը մեկ շաբաթ շարունակ առանձնակի դաժանությամբ ծեծեր ենթարկում հազարավոր հայերի։ Շատերն անհետ կորան, խորհրդային զորքը քաղաք մտավ միայն հունվարի 19-ին։ Պատասխանատվությունից խուսափելու նպատակով Ադրբեջանում մեղադրեցին այսպես կոչված խուլիգանական տարերին։ Ադրբեջանի իշխանության թողտվությունը դատապարտել են Եվրախորհրդարանը եւ ԱՄՆ կոնգրեսը, սակայն իրավական գնահատականներ այն դեռևս չի ստացել։ Անի Ավետյան, ժամը լրատվական։